Տեղյակ եք, որ Փաշինյանի որոշմամբ մեծ պարգևավճարներ են բաժանվել իշխանականներին, նախարարներին մոտ 7-ական միլիոն դրամ, Փաշինյանին մոտ 12 միլիոն դրամ։ Բայց ասում է, որ թոշակները 10,000 դրամով բարձրացնենք, թոշակառուն չի իմանա ինչի վրա ծախսի։ Թոշակառուն ծախսելու տեղ չունի եւ ծախսելու ձևը չգիտի։ Որ ասեմ, չէ, հավատաք, թոշակը դա անձեռնամխելի գումար է, որը թոշակառուն վաստակել է իր ամբողջ բանի թոշակի անցնելու ժամանակաշրջանում։ Դա ոչ պետությունն է տալիս, ոչ դա իրան ստեղծա, դա քրտնինքն է թոշակառուի։ Չէ, ինչի, ամեն մեկը իր բյուջեն լավ է իմանում ինչքան ծախսի, ուղղակի հնարավորությունը պիտի մարդ ունենա։ Ընդ կներես խութ են, չեն կանա ծախսի։ Այ լավ, լավ, Բա ճիշտ է ասում էլ, եթե անկապ դեղեր են առնում, տանում են սուտ մուտ խմում են, մեկա ծեր են, էլ չեն բուժվի նրանք։ Ինչի 49, 36 հազար թոշակ տալիս են քաղաքացուն։ Լավ է էդի, կարող է ապրի, օրվա ծախսերը թող հաշվեն, այդ չափով տան։ Ինչի այսօր պատգամավորը միլիոներ է ստանում, քաղաքացի է, չէ՞։ Սովորական քաղաքացի է, պատգամավոր է։ Այդ ոնց է, նա կարա այդքանը բավարարվի ծախսի, իսկ սովորական քաղաքացին 36 հազարով հազիվ չոր հացով գոյատևի։ Էդի սխալ ասում։ Ինչու է սխալ ասում։ Որովհետև ես հիմա թոշակառու եմ, չեմ կարողանում այդ բանից օգտվեմ։ 20% է, 10% է, ինչ է, դրանից չեմ կարող օգտվել։ Ինչու չեք կարողանում։ Չեմ կարողանում։ Կանխիկ առևտուր եմ անում։ Առևտուր, ասենք, խանութից չեմ անում, կանխիկ տանում մտցնում եմ բանկ։ Ամեն դեպքում լավ կլիներ, որ 100 հազար ստացողներին պակաս թոշակառուներին թոշակը բարձրացնեին գոնե 10 հազարով։ Ովքեր 100 հազարից պակաս են ստանում, նրանց թոշակը բարձրացնեին։ Մարդիկ կան միլիոն են ստանում, մարդիկ կան 700 հազար են ստանում։ Նրանց չբարձրացնեն, այլ 100 հազարից պակաս թոշակ ստացողներին։ Հələ թող գա, ես գիտեմ ինչի վրա ծախսեմ։ Ինքը չգիտի ինչի վրա է ծախսում, ես չգիտեմ իմ գումարը ինչի վրա եմ ծախսում։ Ասենք լավ, ես հիմա նստած եմ, գնացել եմ, ասենք Երևան, մարշրուտի նստացել եմ, ես կարամ քարտով փողը ստանամ մարշրուտում, Ապարան, վсё, տակի նստեմ, գնացել եմ Ապարան։ Ինքը փող է ուզում, որտից տամ, քարտը վերցնում է, չի վերցնում։ Իմ այ հատ կանանչի եկե, որ ծախու, ես ուզում եմ, որ մի հատ կանանչի առնեմ, այդ գյուղացին որտից ինքը բերա, որ ես քարտով ստանամ։ Կարամ ստանամ իրանից, չեմ կարա, չէ։ Այդ մասին մեկ ասեք, սխալ է ինքը անում, ինքը կաշառ է տալիս։ Իրեն աշխատողներին կաշառում։ Այդքան բան ես կարող եմ ասել։ Այն ժամանակ իր օրենքներ հանեց, օրենքներ հանեց, ասի ժողովրդի վիճակը վատացնում է։ Սկզբում մեղ, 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 բայց տեսանք, որ ժողովրդի մասին ընդհանրապես չի մտածում։ Ինչի մասն է խոսքը։ Մի շաբաթում այդ թոշակը վերջացավ, հա 10 ավելացրել են, բայց պիտի քարտով անպայման առևտուր անես, ասենք հարևանից ուզում եմ կաթ առնեմ, պիտի հանեմ, էլ 10,000 կավելանա։ Ամեն դեպքում թոշակառուն գիտի իր գումարն ինչի վրա ծախսի։ Այն մարդ ոնց չգիտի, հիմա չէ։ Ինչի մասն է խոսքը։ Հələ ինձ միլիոն տվեք, տեսեք ոնց ծախսեմ։ Այդ իրականիկը գիտի, թե միլիարդները ոնց ծախսի, մենք չգիտենք այդ 10,000 դրամը ոնց ծախսենք, հա։ Ինքը ծախսելու տեղ չունի։ Որտե՞ղ է ծախսում Փաշինյան, կառավարության լյուբոյ անդամ, փող որտե՞ղ է ծախսում։ Լրիվ պետության հաշվին է, իր ուտելիքն էլ, մանգալն էլ, էթալն էլ, գալ, ինքը փող չունի ծախսելու։ Դա ինչի՞ համար են այդ պարգևավճարները, եթե փող չունի։ Ա, տուն են առնում, էս են առնում, մեն են առնում, իպոտեք ենք, փակ են իպոտեկը, պարգևավճար չէ, դա պետական բան ա, այդ կաշառք։ Պետությունը կաշառք ա տալիս, որ սուս մնան։ Ինչ պարգևավճար։